մրցույթի մեկնարկին մնացել են հաշված րոպեներ։ Մասնակիցները հակրում են զրաբաժկոններն ու սաղավարտները, պատրաստվում զինված ուժերում առաջին անգամ անցկացվող լեռնագագաթի ախտարում խմբի կազմով մրցույթին։ Միանշանակ տրամադրված ենք մարտական, պատրաստվել ենք և վստահ եմ, որ այսօր կանենք ամեն ինչ, որպեսզի ունենանք լավ արդյունքներ։ Մինչ բուն մեկնարկը զինվաճուժերի պատրաստության գլխավոր վարչության, ֆիզիկական պատրաստության և սպորտի ծառայության պետը մասնակից խմբերի անդամներին է փոխանցում վերջին հորդորներն ու ցուցումները։ Հայաստանի լեռնագնացության ֆեդերացիայի նախագահի համատեղ ավարտական վկայագրերն է հանձնում ֆեդերացիայի անցկացրած լեռնագնացության պարապմունքների մասնակցած զինծառայողներին։ Մեր ամբողջ գործնեության ընթացքում միշտ ուզեցել ենք տալ մեր փորձը և այս տարի մեր մոտ ստացվեց և դա լինելու է շարունակական, լինելու է միշտ։ Եվս միակ ընթարկ և մրցավարի ազդանշանով մեկնարկում է իր բնույթով եզակի մրցույթը։ Զորամիավորումները, ուսումնական կենտրոնը, ռազմական համալսարանն ու ԽԱՊԱ բրիգադը ներկայացնող թիմերը սկսում են արշավը դեպի Հատեսի լեռնագագաթ։ Այս միջոցառումը կազմակերպել ենք առաջին անգամ, որ կազմակերպումը ստորաբաժանման կազմով, որը բաղկացած է 9 զինծառայողից, և ստեղ շատ հետաքրքիր է, որ այդ 9 զինծառայողները կազմավորվել են հետևյալ սկզբունքով. 3-ը սպա, 3-ը շարքային կազմի պայմանագրային զինծառայող և 3-ը ժամկետային զինծառայողներ։ Հատկանշական է, որ լեռնագագաթի ախտարման գործընթացը թիմերը իրականացնում էին ամբողջական հանդերձանքով, զրաբաժկոններով և կցագրված ինքնաձիգներով, ճանապարհին 3 տեղ անցնելով և պարտադիր արձանագրվելով ստուգողական անցակետերում։ Ախտարման պարտադրող կետեր ունենք, չեն կարող ազատ լինել ընտրության մեջ ճանապարհի, ինչը բավականին ծանր է լինելու, և դրա համար ես, ինչպես նոր զինծառայողներին հայտնեցի, շատ կարևոր է ուժերը ճիշտ պաշխել։ Առանց կանգառի, լայելով ուժերն ու ճիքերը, զինծառայողները անցան 10-ից ավելի կիլոմետր ճանապարհատված, որի մեծ մասը կազմում էր լեռան Թեքսարալանջը։ Սա թիմային վարժություն է, դա նշանակում է, որ վարձունքը պետք է հաղթահարենք ամբողջ թիմով, միմյանց օգնելով, միմյանց քաջալերելով։ Լեռան լանջին ինքնաձիգի և ծանր զրաբաժկոնի ամեն մի կիլոգրամը կրկնապատկվում էր, դժվարացնելով և դանդաղացնելով զինծառայողների ընթացքը։ Դժվարությունները, սակայն, ունակ չեղան նվազեցնելու մասնակիցների համառությունն ու դրված խնդիրը օպե առաջ կատարելու պատրաստակամությունը։ Փորձը ցույց է տալիս, որ երբեմն զինծառայողը չի գիտակցում այդ հանդերձանքի կարևորությունը և իրեն թվում է, որ ինքը առանց այդ հանդերձանքի ավելի արագ և ավելի արդյունավետ կլինի, սակայն մենք ուզում ենք սերմանենք այն միտքը, որ առանց այդ հանդերձանքի որևէ խնդիր կատարելն անհնար է։ Առաջինը զգալի ժամանակային առավելությամբ լեռնագագաթը նվաճեց 3-րդ զորամիավորումը ներկայացնող խումբը։ Լեռնագագաթը շատ բարդ էր, տեղանքներ կար, որ շատ բարդությամբ հաղթահարեցինք, բայց մեր թիմին հաջողվեց, մեր թիմի ջանքերի միասնական ուժերի շնորհիվ հաջողվեց բարձունքը հաղթահարել։ Լեռնագագաթը նվաճող խմբերի անդամները պետք է բոլորը միաժամանակ ձեռքն առնեին եռագույն դրոշը, միայն այդ կերպ և այդ ժամեր գրանցվում հաղթանակը։ Սա թիմային աշխատանք է, ոչ թե անհատական մարտաձև, և առանց թիմի, ամբողջ թիմի, կոլեկտիվ խմբի աշխատանքի որևիցե արդյունք չեն կարող ունենալ։ Իմի վերելով մտքերը մասնակիցները խոստովանում են, չնայած ֆիզիկական դժվարությունը, պատիվ են համարում մասնակցությունը դրանում, քանի որ դրա ընթացքում Երևան հանեցին ոչ միայն ֆիզիկական, այլև կամային հատկանիշները, անկախ դժվարությունից առաջադրված խնդիրները իրականացնելու պատրաստակամությունը։ Լեռնագագաթը շատ բարդ էր, տեղանքներ կար, որ շատ բարդությամբ հաղթահարեցինք, բայց մեր թիմին հաջողվեց, մեր թիմի ջանքերի միասնական ուժերի շնորհիվ հաջողվեց բարձունքը հաղթահարել։ Մրցույթի ավարտին հենց լեռնագագաթին անցկացվեց պատվավոր 3 հորիզոնականները զբաղեցրած թիմերի պարգևատրման արարողությունը։ Մեդալներից, վկայագրերից և պարգևավճարներից զատ լավագույնը ճանաչված 3-րդ զորամիավորման թիմին փոխանցվեց նաև մրցույթի փոխանցիկ գավաթը։ Մրցույթը իր նպատակին կհասնի, եթե այն լինի շարունակական, և մենք ծրագրում ենք, որ հաջորդ անգամ արդեն Արալերը կհաղթահարենք, Արագածը կհաղթահարենք, ավելի կբարձրացնենք երթուղիները, և ամենակարևորը կփորձենք շատացնենք առաջին երկրորդ փուլի ընթացքում զինծառայողների մասնակցության թիվը։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ